Հայաստանի երագույնը Պեկինի Օլիմպիական ստադիոն են տանում գեղասահորթուի Tina Karapetyan ու դահուկորդ Mikayel Mikayelyan-ը։ Քարամյակի գլխավոր մարզական Տոնի Մեկնարգից ժամեր առաջ հայլուրը զրուցել է Միքայելի հետ։ Պեկինում այսօր անբամաձ է, քամին միշտ կա, պաստայանի քամի է փչում։ Սահմանափակումները հա իհարկե կան։ Մեզ արգելված է դուրս գալ Օլիմպիական ավանից, կա 3 Օլիմպիական ավան։ Մեկը Պեկինում, մեկը Լեռնադահուկային ավանն է ինչ-որ միտեղ եւ ամենահեռուն մերն է Սյանձյակոն, եթե ճիշտ եմ հարդարվում։ Հայաստանի օլիմպիական թիմը ամբողջ կազմով չէ Պեկինում։ Լեռնադահուկորդ Հարությունյանին կորոնավիրուս է ախտորոշվել։ Ցավոք սրտի Հարությունյանի մեր լեռնադահուկորդի թեստը գալուց առաջ դրական էր։ Ու ինքը չկարողացավ մեր հետ թռնել, բայց հիմա Օլիմպիական կոմիտեն ու մեր ֆեդերացիան անում են ամեն ինչ, որպեսզի նրան ուղարկեն Օլիմպիադա ու ինքը կարողանա մասնակցել իր մրցելույթներին։ Հարությունյանը կմեկնի մրցավայր, եթե նրա երկրորդ կորոնաթեստը բացասական լինի։ Ձմեռային Օլիմպիական խաղերի բացման արարողությունն առանց հանդիսատեսի է անցել։ Մասնակցել են միայն մարզիկներն ու հատուկ հյուրերը։ Պեկինում օլիմպիական խստությունը նույնիսկ խաղերին հավատարմագրված լրագրողներին է այսօր երկար հերթերի մեջ պահել։ Իրենց տոմսերը վերցնելու համար լրագրողները ստիպված են եղել COVID թեստեր հանձնել։ Խաղերին կմասնակցի 95 երկրի ավելի քան 4000 ներկայացուցիչ, կվիճարկվի մեդալների 109 հավաքածու։ Օլիմպիական ոգու խորհրդանիշ կրակի փոխանցումավազքին ավելի քան 1000 ջահակիր է մասնակցել։ Մինչև թռչունների բույն հասնել է, նրանք կրակը տարել են Չինաստանի մայրաքաղաքի ամենահին պատմամշակութային համալիրներ, նաև չինական մեծ պատի տարածք։ Կրակի փոխանցումավազքին մասնակցել է նաև հոնկոնգցի դերասան Ջեկի Չանը։ Էդգար Կուշյան, Հայլուր։